Նոր տարին նոր քաղաքապետով, բնականաբար նոր ծրագրերով ու դրանց իրականացման նոր մոտեցումներով։ Իսկ ինչպիսին է քաղաքապետ եւ ավականի հարաբերությունները։ Պատասխանը մեկն է. Սարգսյանը գործակցում է բոլորի հետ, այդ թվում ավականու ընդդիմադիր անդամների։ Լույս խմբակցության ավականու անդամ Դավիթ Խաժակյանը կարծես թե գոհ է Սարգսյանի աշխատանքից։ Արաչա Սարգսյանը, նոր քաղաքապետը, շատ ավելի համագործակցային է եւ թե քննարկումների հարցում, թե ընդհանուր լուծումներ փնտրելիս չի առաջնորդվում միայն ավականուն ֆորմալ իմաստով դիմելու միջոցին, այլ նաեւ բովանդակային է փորձում հարցի մեջ խորամուխ լինել։ Ավականու ԲՀԿ-ական անդամ Միքայել Մանրիկյանը չի շտապում գնահատական տալ քաղաքապետի կարճատև աշխատանքին, միայն արձանագրում է, մեկ կարևոր փոփոխություն արդեն արվել է։ Տեղի ունեցող դիսպետչերական, այսպես ասեմ, հանդիպումներ են, որը հերարցակում է առցանց, այսինքն այն խնդիրները, որոնք եղել են շաբաթվա ընթացքում կապված նույն ինքնակամ շինությունների քանակից, նույն ջրագծերի, գոյատարերի վթարից կամ այլ ինչ-որ խնդիրներից բարձրաձայնվում են ուղիղ եթերով։ Քաղաքապետարանի գործակարգավորական կամ ինչպես ասում են դիսպետչերական նիստերը, որոնք նախկինում անցկացվել են փակ, այժմ արդեն բաց են ընթանում։ Առաջարկ ունենանք, որ այդ դիսպետչերական հանդիպումներին երեք խմբակցությունները իրենց ներկայացուցիչները ունենան, որպեսզի նաև հրատապ հարցեր կլինի, որտեղ կբարձրաձայնվի տեղում և լուծում կստանա։ Ավականու անդամները Հրաչյա Սարգսյանի հետ քննարկել են Երևանի օրակարգային խնդիրները։ Դրանք են հասարակական տրանսպորտը, ոռոգման համակարգը, թափառող շները, գետնանցումները, աղբահանությունը և փողոցային առևտուրը։ Խաժակյանը նշում է, պետք է այդ հարցերում հետևողական լինել, բայց քաղաքապետարանը դրանց մինչև օրս, այսպես ասած, մատների արանքով է նայել։ Երբ ինչ-որ մի ժամանակահատված, պայմանականորեն ասած մի ամիս, ստուգայցեր չեն իրականացվում, սանկցիաներ չեն կիրառվում, կրկին ամեն ինչ վերադառնում է իր հունին, այսինքն մարդիկ կրկին կարծում են, որ կարող են ցանկացած վայրում ցանկացած ապրանք վաճառել։ Սա թերևս կրկին քաղաքապետարանի թերացումն էր, ինչու որովհետև հիմնականում առաջնորդվում էին հրապարակային ինչ-որ բան ցույց տալու, անցնելու առաջ սկզբունքով։ Հիմա հուսանք, որ այս խնդիրը կարգավորվի, որովհետև այստեղ համակարգային փոփոխության անհրաժեշտություն չկա, այստեղ պարզապես պետք է հետևողական աշխատանք։ Իր հերթին կատարվող աշխատանքից եւ քաղաքապետարանի աշխատակիցներից դժգոհ է նաեւ Երևանի քաղաքապետը։ Պետք է հասկանալ, աշխատողը ժամը 9-ին գալիս է, ժամը 6-ին գնում, ինչ է անում։ Հարկատունները մեզ փող չեն տալիս, որ աշխատանքի ժամին սելֆի անենք, սթորի գցենք, հեգնել է քաղաքապետը։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ լուրեր։